Հանրապետությունը։ Այսօր ունենք նոր նշանակում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի լրատվության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել տիկին Օֆելյա Սիմոնյանը։ Շնորհավորում եմ տիկին Սիմոնյան։ Երևի թե սկսենք ձնամաքրման աշխատանքներից, պարոն Արեյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Ամսի 27-ին երեկոյան 20:30-ի սահմաններում սկսվեց մայրաքաղաքում ձյան տեղումները։ Սկզբնական շրջանում հիմնական տեղումները հյուսիսային գոտում էր, հետո տարածվեց ամբողջ քաղաքի տարածքով մեկ։ Տեղումները շարունակվել են մինչև հաջորդ օրը, գրեթե 9:30-ի սահմանները նոր սկսեց դադարել։ Ինտենսիվ տեղումները հյուսիսային գոտում էին, Նոր Նորք, Ավան, Քանաքեռ, Զեյթուն, Արաբկիրի վերևի հատվածը, Թբիլիսյան խճուղուն հարող հատվածը և ըստ էության հիդրոմետծառայության տվյալների համաձայն մայրաքաղաքի ցածրադիր գոտում ձյան շերտի հաստությունը եղել է 10-ից 15 սանտիմետր, հյուսիսային գոտում 15-ից 20 սանտիմետր։ Նախապես պատրաստված էինք ամբողջ տեխնիկան, խոշոր բազմաֆունկցիոնալ տեխնիկան և միջին տրամաչափի տեխնիկան բաշխված էր վարչական շրջաններում նախապես և ճիշտ ժամանակին սկսվեցին աշխատանքները ձնամաքրման մայրաքաղաքում։ Աշխատանքները հիմնականում մոբիլիզացվել էր ԵԱՍՄ տեխնիկայի ուժերով, այնուհետև հաջորդ իսկ առավոտյան մեզ միացավ կանաչապատում ՀՈԱԿ-ը մարդկային ռեսուրսով և տեխնիկայով։ Ողջ գիշեր աշխատանքները վերահսկվել են տեղերում վարչական շրջանների ղեկավարների կողմից, պարոն քաղաքապետ, առանց բացառության։ 12 վարչական շրջանի ղեկավարները եղել են տեղում և մինչև առավոտ աշխատել մեզ հետ, կոմունալ տնտեսության վարչությունը, պարոն Կարոյանի հետ միասին, ամբողջ շուրջօրյա հերթապահությունը և աշխատանքը, ԵԱՍՄ տնօրինությունը, ամբողջ աշխատակազմը շարունակվել է մինչև երեկ երեկոյան։ Ձյան մաքրման, փողոցների մաքրման աշխատանքներից հետո շարունակվեցին երեկ ցերեկը դարձյալ փողոցների մշակումը, իսկ ամենահիմնական ծանր աշխատանքը, թող տարօրինակ չթվա, ոչ այնքան առաջին գիշեր անթաթ տեղումների մեջ աշխատելն էր, որքան երեկ երեկոյան ջերմաշրջանի կտրուկ անկումը, և մենք ամեն ինչ արեցինք, որ քաղաքում որևէ խնդիր չառաջանա։ Պարոն քաղաքապետ, մեզ հետ աշխատել են պարեկային ծառայությունը և փրկարար ծառայությունը։ Անձամբ մեզ է այցելել նաև փրկարար ծառայության գնդի հրամանատարը, պարոն Իսախանյանը։ Իրենց հաղորդումների համաձայն, անձնապես եմ խոսել իրենց հետ, երեկ երեկոյան էլ, այսօր էլ, մայրաքաղաքում այս երկու օրվա ընթացքում որևէ փողոց անանցանելի չի եղել, որևէ խցանում չի գրանցվել, մեքենաների կանգ չի գրանցվել ոչ մի փողոցում։ Սա վկայում են նաև մեր օպերատիվ ծառայությունները։ Աշխատանքները կշարունակվեն նաև այսօր, մայթերում դեռ խնդիր ունենք, բակային հատվածներից խնդիր ունենք, միևնույն ժամանակ պիտի լավ նախապատրաստվենք արդեն հաջորդ ձյանը։ Այսօր ԵԱՍՄ-ն կշարունակի աղ ու ավազի համապատասխան պաշարի կուտակումը, որտեւ հիդրոմետ ծառայության կանխատեսման համաձայն, երեկ խոսել եմ նաև անձամբ պարոն Սուրենյանի հետ, ամսի 31, ամսի 1-ը և 2-ը սպասում են ձյան տեղումներ, տոնական օրեր, ինչը մեզ պարտադրում է ավելի պատրաստ, ավելի զգոն, ավելի համախմբված, ավելի կազմակերպված։ Պարոն քաղաքապետ, շնորհակալություն ձեզ, մեզ հետ կապի մեջ եք եղել շուրջօրյա, որևէ խնդիր չունենք այս պահին։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, իրապես այս անգամ մեր արձագանքը ավելի օպերատիվ է եղել և ավելի պատրաստված ենք եղել։ Այնուամենայնիվ, հաշվի առնելով, որ մենք հենց նոր տարվա գիշերը ունենալու ենք կրկին մեծ ծավալով տեղումներ, ամենայն հավանականությամբ սա նշանակում է, որ դեռևս հանգստի ժամանակ չունենք այս առումով և մեր տեխնիկան և մեր հերթապահները պետք է պատրաստ լինեն, որպեսզի քաղաքը լինի անցանելի։ Այնուամենայնիվ ուզում եմ նաև արձանագրել, որ երկրորդային որոշ փողոցներում, մասնավորապես բարձրադիր հատվածում դեռևս ունենք խնդիրներ, եւ ես հասկանում եմ, որ ջերմաստիճանի կտրուկ անկման պարագայում շատ դեպքերում աղն ու ավազն էլ չի օգնում, այնուամենայնիվ որոշակի գործողություններ արժի, կարծում եմ, պլանավորել դրանց հետ կապված, նամանավանդ, որ մենք ունենք դեռևս կրկին սպասվող տեղումներ, որովհետև եթե հիմա նույնիսկ նրանք անցանելի են, ունենք մեր կասառույց եւ որպեսզի թույլ չտանք այդ շերտը ավելանա, պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկենք։ Ընդհանուր ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր ծառայություններին, բոլոր աշխատակիցներին, ովքեր որ 24 ժամյա ռեժիմով աշխատեցին եւ դեռևս կաշխատեն նաեւ գալիք տեղումների ժամանակ։ Շնորհակալ եմ։ Երևան նախագծին, պարոն Սեդոյան, կուզենայի ներկայացնեիք